Արյան տասնյակ հետքեր կան Վաղարշյան փողոցի այս բակում Շամշյանի նկարահանման պահին։ Արյան հետքեր ա, հա։ Կիրակի երեկոյան է Վաղարշյան 24 հասցեն ցնցվել կրակոցների ձայներից։ Դժվել են, դժվել։ Թե ինչից է սկսվել վեճը, հայտնի չէ, կադրերում իրար բախված երեք մեքենաներ են երևում։ Քանի մարդ է մասնակցել արյունոտ միջադեպին, նույնպես հայտնի չէ։ Նրանցից մեկի գլխարկն է ընկած քիչ հեռու, մեկ ուրիշի արյան մեջ կորած հողաթափը։ Տեղում հավաքվածները քննարկում են, թե հրաձիգը տղամարդկանցից մեկի ոտքին է կրակել։ Երկու մարդու շտապ օգնությունը հիվանդանոց է հասցրել, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Քանի կրակոց է արձակվել փոքրիկ բակում, ոչ ոք չգիտի։ Կրիմինալ լրագրության մեջ մասնագիտացած Շամշյանի տեսախցիկը մի քանի պարկուճ է ֆիքսել։ Էսի երկրորդն է, նայ։ Երրորդը, հա, հա, հա։ Հա, չէ, բանը գիլզեն երկրորդը։ Էսի, հա, էլի։ Կրակոցի հետք կա նաև այս մինիվենի ապակու վրա, շտապ օգնության խումբ է եկել այն տուն, որի բակում կայանված է մինիվենը։ Դեպքի վայրը զննող իրավապահներից մեկի ասածը լսվել է Շամշյանի կադրում։ Նա խոստանում է չհանդուրժել Արաբկիրը ցնցած կրակահերթը։ Այ որ կրակոց չեմ։ Այսօր քննչական կոմիտեն մեկ մարդու ձերբակալության մասին է հայտնել։ Ըստ կոմիտեի վարույթ է նախաձեռնվել սպանության փորձի, խուլիգանության, հրազենի ապօրինի շրջանառության հոդվածների հատկանիշներով։ Ալբերտ Սերոբյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։